تقالي زومي على بويته وري جوبا دي تقالي زوملين اس ورتو صحادي جمال شيء دسل ها وي توغل بامن چندنز حد جوتلو حدلر بيري وانم و بيزي ماستك اسلم ان قربين ان مارتاز و چاستين ورو مرن گيدين و چاستين اسپالين اشكارو ده وري شوكي انز تقاني بوكي دي بامن پاهي چه اسو حياسن بندر چاختانو بس ان چانه گيدين بوكي رن بيچ واسه ده چي شاگو في محل ما بيدي كين تانو شو تاميد بوكو ما بيل هوكو اهل شو وينادي امرو شو ورمورن ամեն ինչ հասկանում եք երբ պալերած մի ժամանակ Գերմանացի ժողովուրդ հավարը աշխարհի ամենամարտական ժողովրդներից մեկը եւ խաղաղ ժամանակ Գերմանացի կալվածիզերն ու գյուղացին իր ատելով ատում են ձերերը ճարանի մեկը մյուսը կսպանեն բայց հենց հայինիկին վտանգ է սպառնում նույն կալվածիզերը կարաբինը քսում է ուսը եւ նույն գյուղացին ու կողքը գնում է մարտի դա համար է գեմատ ժողովուրդը մի շտկում իրան մողանաշարը մեր մոտ պետք է դա մեկավորանք դա ստեղծել իսկ չկան այդպիսի մարդիկ այդպիսի կարվածալների որոնք դա մարդիկ նրանք մեզ պետք է դարձնեն հասկանում եք դա մեզ թեմա է շատ մեզ թեմա է որ ես չեմ երկու բառով ասել բայց բարո հկբարական ու միջակա կարգավորելու այսօր մեր հրամայականն է իդեալը չկարգավորեցիք առաջ հետ ինչ է մենք ոչ մի ֆիզիկան հասարակի մասը